Պարոն Սարգսյան, նախ օրվա խորհրդի հետ կապված և նաև Նիկոլ Փաշինյանի ուղերձի հետ կապված արդյոք արտացոլում է այն իրական պատկերը, որն առկա է եղել այս ամբողջ ժամանակահատվածում։ Օրվա խորհուրդը մեր անցյալի խորը ցավն է, ներկայի հիշողությունը և ապագայի պահանջատիրությունը, որից ածանցվում է պատժի պահանջատիրությունը և կանխարգելումը հետագա ցեղասպանությունների ու էթնիկ զտումների։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի ուղերձին, Նիկոլ Փաշինյանի ուղերձներին ես բոլորին վերաբերվել եմ շատ անլուրջ, պետականաքանդ, հայակործան, հետևաբար վերջերս նույնիսկ չեմ էլ լսում ինչ է ասում։ Երեկվանից ակտիվորեն քննադատում են նաև ջահերով երթից առաջ տեղի ունեցած Թուրքիայի դրոշի այրման գործընթացը, ասում են, որ անթույլատրելի ու դատապարտելի արարք է։ Դե Նիկոլ Փաշինյանը սպասարկում է, դա պատահական չի, սպասարկում է թուրքական շահերը և Հայաստանի Հանրապետության ապամոնտաժման ծրագիր է գործարկել, հետևաբար կարող է դատապարտել ցանկացած հակաթուրքական և հակաադրբեջանական արարք, բայց երբևէ մենք չենք նկատի, որ դատապարտի Արևմտյան Ադրբեջան թեզերը և հենց իր գործողություններով նպաստի, որպեսզի հայի հիշողության մեջից ջնջվի Եղեռնը, ջնջվի մեր պատմական հիշողությունը, և մենք նույնիսկ չենք էլ լսել Նիկոլ Փաշինյանից, ես համենայն դեպս չեմ լսել, Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտում առաջնորդանիստ եկեղեցու ապամոնտաժման դատապարտման որևէ խոսք։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանի պարագայում նորմալ է։ Հանրությունում դա քննարկման հարց չենք դարձնել, դա է իր դիրքորոշումը։ Որևէ դատապարտում իրականացնելու է, թե ոչ։ Չէ, դե եմ ասում, ասեց, որ չենք անում։ Շատ լավ։ Նիկոլ Փաշինյանը հետևաբար ևս մեկ անգամ հիմնավորում է ձեր ասածը, որ սպասարկում է ոչ թե հայկական, այլ ադրբեջանական շահերը։ Այսօրվա թուրքամետ իշխանության շարունակ կառավարումը, եթե հունիսի 7-ին շարունակեն իրենք ընտրվել և կառավարեն, արդյոք մենք ապրիլի 24-ը միգուցե լրիվ կորցնենք այս կոթողը նույնպես, և միգուցե ապրիլի 24-ը արդեն վերափոխվի այլ անվամբ, և լիովին ջնջվի մեր ցեղասպանություն բառը մեր պատմության միջից։ Չեմ կարծում, որովհետև մենք և դուք միասին դա թույլ չենք տա, անկախ նրանից Նիկոլ Փաշինյանը որտեղ կլինի և ինչ գործողություններով հանդես կգա, հայ ինքնության պահպանման, հետագա ցեղասպանության ճանաչման, ցեղասպանության դատապարտման և պատժի ենթարկման քաղաքականությունը իսկական էթնիկ հայերով մենք շարունակելու ենք։ Պարոն Սարգսյան, Ուժեղ Հայաստանի նախընտրական ցուցակում ձեր կուսակցությունից մարդիկ կան, թե ոչ։ Իհարկե։ Դուք ինչու չկաք։ Ես չեմ ցանկանում լինել, որովհետև ես գործունեություն չեմ ծավալել պատգամավորական մանդատ ստանալու համար։